Armen Press գործակալությունից Արամ Անանյանը հարցնում է. Ճիշտ է արդյոք, որ պատերազմի տարբեր փուլերում տարբեր փաստաթղթեր են ձեր սեղանին դրվել։ Ընդ որում, ինչպես պնդում են որոշ մարդիկ, բոլորն ավելի նպաստավոր պայմաններով, քան նոյեմբերի 10-ի հայտարարությունը։ Եթե այո, ապա ինչու չեք ստորագրել դրանք, եթե ոչ, ապա ինչպես կպարզաբանեք այն հանգամանքը, որ ռուս խաղապարները Շուշին ընկնելուց օրեր առաջ արդեն տեղափոխվում էին Հայաստան։ Նախ այդ վերջին փաստը էլի բան չկա։ Դա բացարձակապես անհիմն տեղեկատվություն է։ Եվ խաղապահները սկսել են տեղափոխվել, հայտարարության ստորագրումից հետո։ Ինչ վերաբերում է տարբեր փաստաթղթերին, ոչ, այդպիսի բան նույնպես չի եղել։ Եղել է էլի նույն տրամաբանությամբ առաջարկներ, կամ եղել է պատերազմի դադարի նույն տրամաբանությունը, ինչ որ պատերազմի մեկնարկից առաջ, որ այդ տարածքները պետք է հանձնվեն Ադրբեջանի։ Այդ թվում Շուշին։ Ու առանց որևէ կարգավիճակի։ Այո, առանց որևէ կարգավիճակի։ Եվ պատերազմից առաջ էլ այդպես եղել։ Ես ուզում եմ մենք բոլորը շատ պարզ արձանագրենք դա։ Այդպես է եղել 2016 թվականից։ Եվ 2016 թվականի ապրիլյան պատերազմը այդ վերջին զանգն էր այս պատմության։ Այն տարբերությամբ, որ այս անգամ արդեն որևէ բանավոր հայտարարությամբ կամ պարտավորությամբ հնարավոր չէր լինի կանգնեցնել պատերազմը, որովհետև նախկինում, հասկանում եք, էլի, օրինակ ո՞րն է եղել մեր սխալը, ամենակարևոր սխալը։ Սխալը այդ հետո նայենք, հա, չարամտությամբ սխալա, թե ուղղակի սխալա իբն է։ Որովհետև ես էլի եմ ասում, ես ուզում եմ, որ մեր ժողովուրդը շատ լավ արձանագրի 1998 թվականից սկսած բանակցային գործընթացում, բանակցային բովանդակության մեջ եղել է միայն մի թեմա, որը եղել է շատ կոնկրետ, չափելի։ Դա այն է, որ տարածքները պետք է հանձնվեն Ադրբեջանի։ Եվ մեր քաղաքականությունը ըստ էության, հայկական կողմի քաղաքականությունը եղել է ձգել այս պրոցեսը։ Ժամանակ ձգել։ Այո, ժամանակ կարելի է ձգել, ինչպես ռետինի նման, չէ, ռետինը կարելի է ձգել մի տարի, կարելի է ձգել 5 տարի, կարելի է ձգել 10 տարի, կարելի է ձգել 15 տարի, կարելի է ձգել 20 տարի, ասենք կարելի է ռետինը ձգել 1 մետր, 2 մետր, 3 մետր, 4 մետր, 5 մետր, բայց մի X պահի այդ ռեզինը կտրվում է, այդ ռեզինը 2016 թվին ապրիլյան պատերազմով արդեն կտրվել էր։ Եվ երբ որ ես ասում էի նոր կետ, ես նկատի ունեի, որ մենք պետք է փորձենք այդ կտրված ռետինի տրամաբանությունից դուրս գալ և մեզ դուրս դնել։ Մեզ դա չի հաջողվել անել։ Երբ որ մեզ չի հաջողվել անել, և ըստ էության ռազմական սպառնալիքն է բերվել առաջին պլան, մենք ամեն ինչ արել ենք այս կարճ ժամանակաշրջանում, ավելին ես չեմ ասում, որ 100%-ով այն ինչ որ հնարավոր էր արվել է, բայց դա եղել է մեր ֆոկուսը։ Եվ 2017 թվականի հուլիսյան դեպքերը ցույց տվեցին, որ մենք պատրաստ ենք պատերազմի Ադրբեջանի հետ։2020 թվականի հուլիսի դեպքերը ցույց տվեցին, որ մենք պատրաստ ենք պատերազմի Ադրբեջանի հետ։ Բայց հետագայում պատերազմի մեջ ներգրավեցին ահաբեկիչները, վարձկանները, մեծ քանակությամբ և Թուրքիան, և մենք, այո, սա դարձավ մեր անհաջողության հիմնական պատճառը։ Կարող ենք մենք արդյոք կանխել
Այսպիսի զարգացումը այո կարող ենք, եթե համաձայնենք այդ շրջանները հանձնել առանց Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի։ Եվ մենք որոշեցինք, որ մենք փորձենք պայքարել եւ այդ պայքարի ընթացքում ստանալ ավելի բարենպաստ պայմաններ։ Եվ այդ պայքարի ընթացքում շատ ուժեր, ովքեր այսօր մեզ մեղադրում են դավաճանության մեջ, մեզ ասում էին, որ գիտեք ինչ պետք է հանձնել։ Մենք ասում ենք, ոչ, չենք հանձնի այնքան ժամանակ, քանի դեռ մենք տեսնում ենք կա թեկուզ 1% տեսական գործնական հնարավորություն, որ մենք կարող ենք պաշտպանության բանակը կարող է կռվել եւ կռվով ինչ որ մի հարց լուծել։ Այն ժամանակ, երբ որ մենք արձանագրել ենք, որ չկա այլևս նման հնարավորություն, մենք գնացել ենք մյուս ճանապարհով։ Փրկելու համար Լեռնային Ղարաբաղի, ընդ որում, մենք դրանով ոչինչ չենք կորցրել գործնականում, որովհետև եթե միևնույնն է մենք դա չանեինք, ռազմական գնահատականների համաձայն մենք կկորցնեինք եւ 20-ից 35,000 զինվոր կհայտնվեր շրջափակման մեջ։ Հիմա նաև այդ են ասում, ես ինչ թվերի տարբերությունը։ Ինչու մենք կոնկրետ մի թիվ չենք ասում։ Որտեվ դա կախված է բազմաթիվ հանգամանքներից, մենք ոչ չենք կարող կանխատեսել, եթե այս հակառակորդ էս ուղությամբ հարձակվեր, այսպես գնար, այսպես զարգանար իրադարձությունները, մենք ասում ենք, որտեվ այդ գիծը մենք չենք նստելու գծեինք կամ որ մենք ասենք այս սենց, մենք հիմա մեր 30,000 զինվորի շրջապատման մեջ ենք դնում։ Եվ այս հանգամանքն է պատճառը, որ այն զինվորները, ովքեր եղել են այնտեղ, ընդ որում ասում եմ նրանք, այդ զինվորները իրենք չէին կարող ազդել իրադարձությունների վրա, որովհետև իրենք իրենց առաջնագիծը պահել են ճշգրիտ ամենահնարավոր, ամենալավ տարբերակով։ Եվ այս է պատճառը, որ այդ զինվորները արձագանքում են։ Ինչ են արձագանքում, որովհետև նրանք չեն հասկանում այդ պահանջը իրենց զոհաբերել առանց նպատակի։